Աղջիկներով խաղում ենք գրքային լոտո։ Ապրիլին իմ ամիսն էր ու հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչ գրքեր եմ ես ստացել։ Գրքերը հիմնականում ընտրվել են իմ wishlist-ից, բայց ես չգիտեմ ինչ գրքեր են այստեղ։ Ուղղակի զեղչեր կային այդ շրջանում ու հնարավոր է զեղչերի շնորհիվ գրքերի թիվը ավելի մեծ ա եղել։ Առաջին գիրքը հանենք՝ Պավառոտ Վինտա, Հենրի Ջեյմս։ Միֆի այս շարքը ինձ շատ է դուր գալիս։ Շատ սիրուն կազմեր ունեն։ Երիտասարդ ընտանիքին, ոնց հասկանում եմ, անհրաժեշտ է գուվերնանտկա։ Մի աղջիկ ընդունվում է աշխատանքի։ Ոնց հասկանում եմ, այստեղ գերբնական ինչ-որ ուժեր են լինելու, ինքը տեսնելու է ինչ-որ հոգիների։ Թեման շատ հետաքրքիր է, ինձ թվում է շատ արագ կկարդամ։ Այս գիրքը վաղուց էի ուզում ու ուրախ եմ սրա համար։ Հիմա հանենք հաջորդը։ Կարոլ Մարտինես, «Сшитое сердце»։ Շատ ուրախ եմ այս գործի համար, որովհետև գիտեմ, որ սա մոգական ռեալիզմ է, իսկ ես մոգական ռեալիզմ շատ եմ սիրում։ Օ, Տրոյա, Ստիվեն Ֆրայ։ Իմ գրապահարանում ունեմ Ֆրայի մյուս երկու գրքերը, կարծեմ, Գիրոյի ու Միֆոլոգիա, թե միֆի տենց անվանումով։ Այնքան հետաքրքիր ու պարզ լեզվով է բացատրում ու մի հատ էլ սենց հումորային հատվածներ ունի, որ մեծ հաճույքով ես կարդում։ «Превращение», Կաֆկա։ Սա այն գործերից է, որ ես չեմ կարդացել։ Ու միշտ ինձ աղջիկները ասում էին, ոնց է հնարավոր, որ Կաֆկա սիրես ու այս գործը կարդացած չլինես։ Կկարդամ, կկիսվեմ ձեզ հետ ու էլի այս շքեղագույն հրատարակչությունով։ Հիմա հաջորդը հանենք։ «Экзистенциализм — это гуманизм»։ Սա էսսեների ժողովածու է, որտեղ որ Սարտրը պատասխանում է շատ տարբեր հարցերի։ Ինձ թվում է, այս գրքով էլ կարելի է կազմակերպել մի ամիս, խոսել ու միասին քննարկել օնլայն ձևաչափով։ Շատ հետաքրքիր կլինի, ինձ թվում է։ Լրիվ փակ է։ Չինգիզ Այթմատով, «Беги, пёс, бегущий краем моря»։ Ասում են, սա Այթմատովի լավագույն գործերից մեկն է։ Օ, «Վառոտը Ռասյոմոն»։ Այս գործն էլ էի վաղուց ուզում կարդալ։ Ակուտագավայից էլի գործեր եմ կարդացել, հավանել եմ ոճը, իհարկե էլի պատմվածքների ժողովածու էր, սա էլ է ժողովածու, բայց ոնց հասկանում եմ, մեջը վիպակ էլ կա։ Ու ինձ թվում է, այս գործն էլ եմ հավանելու։ Հաջորդը՝ Մարիո Վարգաս Լյոսա, «Վայնա կանցասվետը»։ Այս հեղինակից համատեղ ընթերցանության խմբով կարդացել էինք «Рота добрых услуг» գործը, կարծեմ, տենց էր ոնց որ վերնագիրը։ Ու հիմա սա «Վայնա կանցասվետը»։ Ասում են, սա շատ ուժեղ գործ է ու ես էլի վաղուց, շատ վաղուց ուզում էի կարդալ։ Ինձ թվում է, այս գիրքը կդնեմ համատեղ ընթերցանության ցանկի մեջ, թող իմ աղջիկները ընտրեն, եթե ցանկանան, համատեղ կկարդանք։ Ընդհանուր ստացվեց 8 մեկը մեկից հրաշալի գրքեր, իսկ գրքային լոտոյի մասնակիցների մյուս վիդեոները կարող եք տեսնել իրենց էջերում։